Շնորհակալություն։ Ես ուզում եմ իմ գործընկերների հարցերի տրամաբանության մեջ շարունակել ասելիքս, մասնավորապես այն ռիսկերը, որ այնուամենայնիվ դուք աշխատել եք Հայաստանի էլեկտրական ցանցերում։ Եթե կարելի է մի քիչ բարձրացնել։ Դուք աշխատել եք Հայաստանի էլեկտրական ցանցերում, և ես ուզում եմ, որ իսկապես դուք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեք, որ շահերի բախման խնդիր չեք ունենալու, որովհետև մենք այսպիսի փորձ ունենք, և մինչև հիմա հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը համենայն դեպս հանրային լայն ընկալման մեջ բոլոր խոշոր ընկերությունների շահերը սպասարկող մարմին է։ Մենք չենք հիշում գրեթե դեպք, որ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով դիմում ուղարկվի հայտ սակագնի բարձացման, և դրանք մերժվեն, գրեթե չկան, շատ չնչին բացառություններ։ Մասնավորապես այս տարի նոյեմբերից խոշոր սպառողների համար թանկացավ գազի գինը, և հիմա տեղեկություններ կան, որ նաև շարքային բնակիչների համար է գազի գնի բարձացման հայտ ներկայացվելու, դուք ունեք այդ տեղեկությունը, և մասնավորապես ինչ եք պատրաստվում անել դրընտրվելու դեպքում։ Երկրորդ էլեկտրաէներգիայի սակագինն է բարձացել փետրվարից, և այս ընթացքում մենք անընդհատ տեսնում ենք, որ հանրային շահ, որպես այդպիսին, չի սպասարկում այդ հանձնաժողովը։ Ձեր տեսլականի մեջ ես տեսա խորաթափանց ուսումնասիրելու ձեր ձգտումների մասին բարձաձայնումներ, բայց այնուամենայնիվ ես այդ հավաստիացումը որպես պատգամավոր չկարողացա ձեզանից լսել, որ ի դեմս ձեզ ես ունենալու եմ հանրային ներկայացուցիչ այդ հանձնաժողովում։ Շնորհակալություն, ասեմ, որ ինչպես դուք նշեցիք, այո, որևիցե շահախնդրություն դեպի Հայաստանի էլեկտրական ցանցերը իմ կողմից, իմ աշխատանքի կողմից չի լինելու, քանի որ ես նորից եմ ասում, 16 թվականից չեմ աշխատում այդ հիմնարկում, և այնտեղ շատ բաները փոխվել, բացի դրանից գործելու եմ օրենքով, որը տրված է Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի իրավասության ներքո։ Գազի գինի վերաբերյալ տեղեկություն չունեմ, քանի որ գազի ոլորտի հետ չեմ աշխատել, չեմ առնչվել, այդ խոսակցությունները զուտ միայն այդպես լսելով և որևիցե ինֆորմացիա չունեմ։ Ինչ եմ պատրաստվում անելու այդ կապակցությամբ, ընտրվելու դեպքում իրենց ներկայացրած գազի սակագնի բարձրացման այդ կետերի խորաթափանց ուսումնասիրություն, որի արդյունքում հնարավորինս իհարկե դա մասնագիտական իմ մասնագիտության հետ կապ չունի, կարդալով, գրքերով և այդ ներկայացրած ներդրումային ծրագրեր և այն կետերը, ինչի հիման վրա ցանկանում է Վասպամ Արմենյան բարձրացնել սակագինը, վերանայելու և հնարավորության դեպքում այդ կետերին ոչ թե խոչընդոտելու, այլ մերժելու, մասնակի ընդունելու, որը որ իրավասության ներքո է, որը շատ չանադառնա սակագինի վրա։ Իսկ էլեկտրաէներգիայի սակագինի բարձրացման հետ կապված, հաշվի առնելով, որ ես տվյալ պահին չեմ աշխատում հանրային ծառայություններում, չեմ կարող պատասխանել իրանք ինչ կարգավորումներ և հիմնավորումներ են իրականացրել այդ սակագինը բարձրացնելու։ Գիտեմ, որ սակագինի մեջ ներառված է եղել Արցախի հեկերը, որը մնացել է իհարկե ցավոք սրտի պատերազմից հետո այնտեղ, և ատոմակայանը, ինչպես գիտեք, կանգնած է, այդ պատճառով հնարավոր է ժամանակավոր իրենք թանկացրել են, բայց կոնկրետ խորաթափանց և հիմնավոր չեմ կարող պատասխանել, որտեվ չեմ տիրապետում այդ թղթերին և հիմքերին։ Շնորհակալություն, արձագանք տիկին։ Շնորհակալություն, ես ուզում եմ արձանագրել, որ ըստ էության դուք մեծապես չեք ուսումնասիրել համենայն դեպս հանձնաժողովի մինչ օրս կայացրած որոշումները, և դրանց հիմնավորումների մասին ձեր պատկերացումները կամ չկան, կամ թերի են, համենայն դեպս իմ տպավորությունն այդպիսին է, որովհետև առնվազն ինձ հետաքրքիր էր ամբիոնից հնչեցնել թեկնածուի այն տեսակետը, որ դուք
ինչ եք անելու նման դեպքերում, որովհետև ես չիմացա նաև ձեր պատկերացումները, թե դուք ինչ եք պատրաստվում անել։ Եթե դուք գնալու եք շարունակեք այն, ինչ որ մինչև հիմա կա, այդ գործունեությունը եւ այդ գործելաոճը, մեղմ ասած, գոնե падգամավորներից գալի մասը ձեզ դժվար թե իր վստահությունը տա, ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրել, որ կյանքը Հայաստանում օրեցօր թանկանում է եւ այդ թանկացումը հիմա տարածվում է նաեւ հանրային կարգավորող, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի խողովակով անցնող ջրի, գազի, լույսի վարձավճարների մասով։ Հիմա եթե դուք չունեք պատկերացում կանխելու այդ թանկացումները, ո՞նց եք գնում այդտեղ կանխելու։ Հանրային շահ սպասարկելու, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես իհարկե ունեմ պատկերացում եւ իմ զեկույցումը ասացի, ինչը կարող է ձեզ չի բավարարել, սակայն ավելացնելու բան չունեմ։